Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը 2021 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2020 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ պատգամավորը տարեսկզբում հայտարարագրել է միանձնյա սեփականության իրավունքով մեկ բնակարան և մեկ ավտոտնակ Երևանի Արաբկիր վարչական շրջանում։ Սակայն տարվա ընթացքում որպես ժառանգություն բնակարանը ստացել Երևանի Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի, արդյունքում նա տարեվերջում ունեցել է 3 անշարժ։ Որպես տարեկան եկամուտ Քոչարյանը հայտարարագրել է 9.797.090 դրամ աշխատավարձ ազգային ժողովի աշխատակազմից և 11.999 դոլար ստացված փոխառություններ Ամերիա բանկից։ Տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 1.643.854 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել է 2 միլիոն դրամ։ Պատգամավորի կինը Լուսինե Քոչարյանը որպես շարժական գույք հայտարարագրել է 1997 թվականի արտադրության ՎԱԶ ավտոմեքենա, որը տարեվերջում պահպանվել է։ 2020-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 84 դոլար, իսկ անխիկ միջոցները կազմել է 1500 դոլար։